Բարև ձեզ։ Լավ, դուք ինչպե՞ս եք։ Առողջությունը ո՞նց է։ Հողի կադաստրային հողերը իրական մշակվել հողերի հետ չի համապատասխանում։ Այս գյուղի հողերը մինչև որ սահմանն են, որ հատվածն են։ Այն Արագուսն է, Հա։ Սենց շուռ է տալիս մինչև Կոռնիձոր, Հա։ մինչև այն տարածքը։ Դե այնտեղ մի 70 հեկտար թուրքը նստել է, մի տարածք էլ նեյտրալ է, էլի կոչվում, բա նեյտրալ հող պիտի լինի երկու պետություն։ Որ հատվածում է, որ մտել են։ Այն ես մի քիչ ավելի լավ արել։ Այնտեղից այն է։ Հա։ Այն փոսերը, Հա։ այս կողմի մենք ենք նստած, այն կողմի 20 մետրի վրա իրանք։ Ասում էր, որ կադաստրային տվյալները հողերի եւ իրական հողի պատկերը տվյալները իրար չեն համապատասխանում, դրա համար ոչ այգեգործությունն է զարգանում, ոչ գյուղատնտեսությունը առհասարակ, որովհետեւ ստացվում է այնպես, որ մարդը գալիս է իր հողում ինչ-որ ծառ է տնկում, բայց հետո հարևանը կարող է գա ասի, որ կադաստրային տվյալներով այդ ինչ որ չարչարվել ես, տանջվել ես, հողդ մշակել ես, այգիդ տնկել ես, միրգդ ստացել ես, այդ իմն է, որովհետև տվյալներ չեն համապատասխանում։